Շնորհակալ եմ։ Իմ գործընկեր Տիկին Սամսոնյանը առավոտյան ճիշտ նկատեց, ամեն ինչի համար գոյություն ունի ժամանակ։ Ցավոք, այդպես էլ չսովորեցիք, որ իսկապես ամեն ինչի համար գոյություն ունի պատեհ ժամանակ։ Եվ այսօր մեզ առավոտից համոզում եք, որ այո, հենց այս արտահերտ նիստով մենք պետք է քննարկենք դատական օրենսգիրքը։ Այսօր, երբ առկախված է անվտանգային լրջագույն խնդիր, ռազմագերիների վերադարձի անորոշ ապագա, գահավիժող տնտեսություն, դուք շարունակում եք այն գործելավոճը, որը որդեգրել եք 2018 թվականից, դուք շարունակում եք խաբել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչպես խաբեցիք 2018-ին, և չասացիք, որ օրինակ դուք գալիս եք Թուրքի հետ էժան առևտուր անելու համար։ Իսկ այսօր արդեն հպարտ ժողովրդի զավակներին զոհելուց հետո առանց քաշվելու հայտարարում եք, որ կարևոր չէ, թե Արցախը ում պատմական հողն է, թե ով է սկսել պատերազմը, կամ կարծում եք, որ օրինակ ըստ ձեզ քաղաքակիրթ Ադրբեջանը չի կարող խոշտանգել հայ ռազմագերիներին։ Ես իհարկե մեղմ ասած մեծ հարցականի տակ եմ դնում սույն բարեփոխման մեջ ազնիվ մղումների առկայությունը, որովհետև նախկինում քանիցս, երբ իսկապես խիստ անհրաժեշտություն էր, բարձրաձայնել ենք մենք այս խորհրդարանում այդ մասին, որ հրատապ է դատավորների թվի ավելացումը, սակայն իշխանության կողմից արձագանքը անորոշ լռությունն էր։ Իսկ հիմա պատերազմից հետո ծանր հոգեբանական և ֆինանսական կացության մեջ գտնվող երկրում շատ պատահաբար հիշեցիք, որ դատա իրավական բարեփոխումներ էիք խոստացել ժողովրդին, ուղղակի 2018 թվականից միջև ընդհուպ պատերազմի նախորդ է, դատա իրավական բարեփոխման ձեր կոնցեպտում բացառապես մեկ պունկտ էր՝ սահմանադրական դատարան։ Այսօր, երբ մեր գործընկերները մենք հարցնում ենք, որն է լավ առաջնահերթությունը հենց այս պահին անելու, դուք բերում եք ամենատարբեր պատճառաբանությունները, օրինակ նորից հիշում եք վարչատարածքային, հա, օրենքով պետական, ըստ ձեզ պետական սահման գծելու մասին, ակնարկում եք, որ ԲՀԿ-ն էլ դրան կողմ է քվեարկել։ Կներեք, 2018 թվականից դուք տոտալ իշխանության կրողն եք, բա եթե իսկապես մտածում եք, որ պետական օրենքով է սահմանները, պետական սահմանները գծվում, ինչի չփոխեցիք, ինչի այդ օրենքի փոփոխությունը մինչև այժմ չի եղել։ Բավ է, հերիք է խաբեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հերիք է մանիպուլացնեք, վարչատարածքային բաժանման մասին օրենքով պետական սահման չի գծվում, հուսամ վերջնական կֆիքսեք, և վաղը չէ մյուս օրը դրսում էլ այդ մասին չեք հայտարարի, և խայտառակ չենք լինի։ Հուսամ գոնը հիմա դուք բացահայտել եք ի վերջո ձեր իրական նկարտումները, և Հայաստանի քաղաքացին այլևս տեղեկացված կլինի, թե ինչ հավատամքի կրողն եք դուք։